Պարոն Գրիգորյան, նաև նախորդչապես կառավարությունը փոփոխություն արեց իր ընդունած որոշումներից մեկում փոսփաճվեք մեքենաների ներկրման մասին, այդ թույլ տվեցին նաև վերել Հայաստան։ Դրա համար ժամկետ սահմանումը, թե ինչքան ժամանակ կարող են այնի բարոքները դրան վերել ու ինչով է պայմանավորված այդ փոփոխությունը, ինչ խնդիր էր առաջացել նախորդը, որ հիմա թույլ են տալիս վերել Հայաստան եւ այստեղ փոխել ղեկը։ Սերտիֆիկացման հետ կապված դուք ինչու խնդիր ունեք։ Այո, այո, ես իրոք այնպես որոշակի անհանգստություն կա այդ հարցի հետ կապված, որովհետեւ այնուամենայնիվ տեխնիկական գործողություն է իրականացվում տրանսպորտային միջոցի վրա, որ ինքնին պարունակում է վտանգներ, որովհետև եթե փոփոխությունը չարվի մասնագիտացված կառույցի կամ անձի կողմից, դա հանրային վտանգ է պոտենցիալ, եւ այդ իմաստով իհարկե մի կողմից մենք այդ բացառությունն արեցինք, տրամադրեցինք ժամկետ, որպեսզի տվյալ գործողությունը հնարավոր լինի անել նաեւ Հայաստանում, այլ ոչ թե արդ երկրում, բայց միևնույն ժամանակ օրակարգում մնաց մի խնդիր, որի վրա մենք պետք է աշխատենք, որպեսզի հասկանանք այդ տեխնիկական փոփոխությունը ինչպես է իրականացվում եւ ինչպես պետք է իրականացվի, որպեսզի լինի անվտանգ։ Ես կարծում եմ, այո, իհարկե դա բարդ խնդիր է տեխնիկապես, որովհետեւ ինքը այդքան էլ սովորական երևույթ չի, որ ղեկը տեղով տեղափոխվում է, բայց այնուամենայնիվ պետք է լուծումներ գտնել անպայման։ Ես որքան, եթե ճիշտ եմ հիշում, ևս 3 ամիս ժամանակ կա, որպեսզի այդ փոփոխությունը իրականացվի, բայց ես խնդրում եմ ֆիքսենք, որ խոսքը վերաբերում է ոչ թե այն հանգամանքին, որ կարել է այդպես շահագործել, այլ ուղղակի հնարավորությունը ձեռնվեց, որպեսզի այդ մեքենաների տեխնիկական վերափոխումները իրականացվեն Հայաստանի տարածքում, որից հետո նոր շահագործում։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, դուք հայտարարել եք, որ մինչև ապրիլի 1 Ռուսաստանի հետ բանակցությունների արդյունքում որոշվել է, որ գազի գինը մնա է անփոփոխ։ Խնդրում եք բարձաբանեք, ինչ է սպասվում ապրիլի 1-ից հետո։ Ես անցած անգամ հայտարարելիս էլ նշեցի, որ ավել բան չեմ կարող ասել, թե ինչ տեղի կունենա ապրիլի 1-ից հետո, որովհետև բանակցությունները դեռ չեն ավարտվել եւ չեն կամփոփել դեռևս պայմանավորվածությունները։ Ես կարող եմ կրկնել մեկ բան, որ մինչեւ ապրիլի 1 գազի գնի փոփոխություն չի լինելու։ Ավել բան ես բան չեմ կարող ասել։